Սիրելի հայրենակիցներ, անգամ եւս կողջունեմ ձեզ եւ հատկապես շնորհակալություն կուզեմ հայտնել այն բոլոր մեր հայրենակիցներուն, որ ընդառաջեցին իմ առաջարկին եւ քրեցին դարբեր միտքերով, դարբեր հարցումներով, դարբեր առաջարկներով այստեղ գարձեմ կադրի ցախ կողմի վարի կողմը, իմելը գա եւ ես կքաչալերեմ, գործորեմ, որ որքան շատ քրեք, որքան շատ հարցումներ առաջարկեք, միտքեր, գարձիկներ, որքան ավելի մենք իրար հետ կմտնենք իսկական զրույցի մեջ։ Ուրեմն ես բավական անհատ առ անհատ իմելներով պատասխանեցի, բայց մեկ հարցում գրկնվեցավ 4 անգամ այս վերջին մի քանի օրվա ընթացքում, ուզեցի բոլորը միասին մեկ անգամին պատասխանեմ մեր հաղորդաշարի միջոցով։ Ուրեմն երկու հոգի գային, երկու հայրենագից Բերութեն, մեկ հատ Լոս Անջելեսեն եւ մեկ հատ Բուլգարիայեն, որ ընդհանրապես կհարցնեին մայիս 28-ի հարցի մասին։ Կարևոր նյութ է Ադալիևս, Ադորամար ուզեցի ուղիղ ձեր հետ այդ հարցը քննարկեմ, որ կրկնվեցավ մի քանի անգամ, ուրեմն կարող է շատերու միտքերում մեջ կան այդ նույն հարցումի մասին։ Հարազատներ, եկեք այսպես նախ սարը միտքով եւ վերլուծողական մոտեցումով մենք առնենք հարցերը։ Ցավոք սրդի, մեր pedagogian դգարության հետևանքով արդեն 600 տարի առաջ միջնադարերուն Հայաստանը արդեն երկու բաժին էր։ Այնադեն պարսկական, բիզանտական եւ հետո ռուսական, թրքական, մինչեւ եղավ այսպես կոչված Ռուսա-Հայաստան, Թրքա-Հայաստան, հետո Հայաստանի Հանրապետություն եւ Արևմտյան Հայաստան։ Սա մեր դգարության հետևանքն էր եւ ոչ թե քանի որ երկու Հայաստան եղավ կամ հիմնական երկու ասենք, մենք դգարացանք, չէ, այստեղ մենք զսկուշենք եւ բծախնդիր մոտենանք։ Մենք քանի որ դգար էինք, մենք բաժնվեցանք եւ կարող է 3 4 5 6 կտոր բաժնվեինք։ Ուրեմն այսօր եթե գխոսենք միասնական Հայաստանի մասին, ամբողջական Հայաստանի մասին, միդի նախ ուժեղանանք, միդի հզորանանք։ Այդպես չէ, որ եթե միասնականը լանք հզորանանք, ոչ։ Մենք պիտի հզորանանք, որ միասնականը լանք։ Ուրեմն ուղիղս եմ, ովքեր այսօր Արևմտյան Հայաստանի իրավունքներուն ընդհանրապես ազատագրելու, վերականգնելու միտքին թեմ, խոչընդոտ, չի ցանկացող գեցված կբռնի, ընդհանրապես իրավունք չունի միասնական Հայաստանի մասին խոսելու։ Ով որ գխոսի միասնական եւ ամբողջական Հայաստանի մասին, ուրեմն պիտի պահպանի յուրաքանչյուր փաղաթրիչ ամբողջական Հայաստանի, պիտի պաշտպանի եւ այդ իրավունքներուն առնվազն պիտի աջակցի, պիտի կարողության սահմանները ներս իր ներդրումը ունենա, օգնի եւ ոչ թե թշնամական, հակառակող, հակատրող, հակասող, խոչընդոտող թիրքեր պիտի պահպանի։ Կամ ընդհանրապես անդարբեր, անդարբերությունն էլ բացասական մոտեցում է։ Ուրեմն մենք ունեցանք դեֆակտո կատարված իրողություն Արևելյան Հայաստան եւ Արևմտյան Հայաստան։ Կալով 1918-ի հարցի վերապերյալ ընդհանրապես Արևմտյան, ասենք, առնվազն Հայաստանի հետ կապ չունի։ Խոսքը գտարնա Արևելյան Հայաստանի հետ, որ այնադեն մաս կգազմեր այսպես կոչված անդրգովկասյան ինչ որ միավորումի։ Այնտեղ գային Ադրբեջանի տարածքները
Երևանի եւ հայկական քավարներու եւ Վրաստանի 1918 մայիսի 26-27-ը արդեն Վրաստանի մեջ ինչ որ շարժում առաջացած էր, 27-ին Վրաստանը հրճագեց անկախություն, անդրկովկասյան այդ միավորումեն։ Հրճագեց անկախություն։ Հաջորդ օրը 28-ին մայիսի 1918-ը Ադրբեջան հրճագեց անկախություն այդ միավորումեն։ Այսինքն մայիսի 28-ը, որ շատ կգրկնվի Ադրբեջանի անկախության եւ Ադրբեջանի անկախության հրճակագրի օրն է։ Ես չեմ հասկանար, ինչպես հայ հասարակության մենք կհրավիրենք մայիսի 28-ը նշել եւ դոնել, երբ որ ան Ադրբեջանի անկախության հրճակագրի օրն է։ Եվ 2018-ին Քալդարի այդ Ադրբեջանի անկախության 100-ամյակն է։ Քալով Հայաստանին կամ հայկական բաժնին մեր խոսքերը չեն, ոչ 28-ին, 30 մայիս 1918-ին այն օրերուն դիրող ճաշնակցական գուսակցությունը այդ տարածքներու վրա հայդարարություն գհրաբարակե, հայդարարություն եւ ոչ թե անկախության հրճագակիր, հայդարարություն։ Նույնիսկ Սիմոն Վրացյանը գսե իր գիրքի մեջ, որ այդ օրերուն անկախության մասին ոչ ոք կհամարցակեր խոսել։ Մեր խոսքերը չեն, հա։ Ուրեմն հայդարարությունը այսպես է փոխանցագությունը, ընդամենը 10-15 դող է գսե, նկատի առնելով տարածաշրջանի վերջին օրերու զարգացումները, Երևան եւ հայկական քավարները ճաշնակցական գուսակցությունը գվորոշե իր կառավարման դակարդը։ Այս կամփան է ազատ անկախ Հայաստան։ Ինչու մեր հարազատներուն, մեր ժողովրդին այդպիսի բաներ մենք գհրամցնենք։ Երանի ազատ անկախ Հայաստան ունենայինք այդ օրվանի։ Հայկական լեռնաշխարը եւ Հայաստանի պատմական հողերը բոլորն ալ յուրաքանչյուր հայու սրդի հադորն են, հադորներն են, հարազատ են մեր բոլորին համար։ Ոևէ մեկ քառակուսի սանտիմետրի անկախությունը, ազատությունը, փառքավաճումը մեր բոլորին հրջվանք կպատճառի եւ մեր բոլորին երազն է։ Այսօր եթե մենք լուրջ օրեն եւ պատասխանատու ձևով պիտի մոտենանք մեր ազգային քերակույն հարցերուն, պիտի պատասխանատու գերբով մոտեցում ցուցաբերենք նախ ճշմարիտ եւ անգեղծ լալով մեր հասարակության հետ։ Մենք պիտի չի հրամցնենք մեր ցանկացած երազները։ Մենք պիտի հրամցնենք իրականությունը ինչպես որ գա։ Ուրեմն անկախություն չգար, մայիս 28-ը չգա, մայիս 30-ը գա, իսկ ամենավադը հունիս 4-ն է, որ նույն գուսակցությունը Բաթումի մեջ գստորակրե թրքական գողմին հետ Բաթումի պայմանագիրը, որտեղ գնշվին 10,000 քառակուսի կիլոմետր որպես հայկական տարածք, որու սահմանը գանցնի Սևանի մեջտեղով, հա, Սևանը գիսված է հայկական եւ ադրբեջանական կողմի մեջ։ Ուրեմն եթե մենք կնշենք անկախության օր, միակ հիմքը գտարնա Բաթումի պայմանագիրը, այսինքն մենք կարծեք թե կհաստատենք, որ Հայաստանը, որ այսօր 29,200 քառակուսի կիլոմետր է, պետք է դառնա Բաթումի պայմանագրին, այդ հիմքին, որու հիման վրա 1918 գնշվի իբրև անկախության օր։ Զգուշ լինենք։ Պատասխանատու հարցեր են ասենք։ Մենք չենք կրնար անպատասխանատու ձևով մոդենալ մեր ազգային քերակույն շահերուն եւ հարցերուն։ Պիտի ճշմարիտ լինենք։
Բաթումի պայմանագիրը ոչ մեկ ձևով հաղթանակ չէր։ Ուրեմն, մոռնալով, որ նույն 1918-ի հունվարի 11-ին արդեն ռուսական դեկրետը գար, որ գճանչնար Արևմտյան Հայաստանի ինքնորոշման իրավունքը մինչև անկախություն, մեկտին գտողնենք, ես կխոսիմ դարակիր հայության մասին, հայկական համայնքները աշխարհով մեկնարացված, գտողնենք այդ մեզ վերապերող անկախության առաջին միջպետական միջազգային ճանաչումը, որ 4 ամիս առաջ դեղի ունեցած էր 1918-ին, ադի գմորնանք և գարձեք, թե չգա, կոյություն չունի, կերտանք մայիս 28 Ադրբեջանի անկախության հրճագակրի օր գնշենք։ Վնաս չունի, այսինքն ապադեղեկացման հետևանքներ են, որու մեղավորները, պատասխանատուները այդ կանալ այսօր, այսինքն մեզ չէ դա կրկրեր հետաբնդենք և ինչ-որ պատասխանատու Թատաստանի առջև գանչենք, մեզ գետաքրքրե վաղը, այսօր վաղը, որ ճիշտ մենք շարունակենք, ով ինչու, ինչ պատճառներու, ինչը սպասարկելու համար, ինչ սխալներ կործեր է, գամա թե ագամա, այսօր արձարձելը մեր, չեմ սեր չի հետաքրքրեր, բայց մեր հիմնախնդիրը չէ, հա, եթե պետք լա հիմնախնդիր գտարցնենք, խնդրեմ, բայց այսօր մեր հիմնախնդիրը չէ, մեր հիմնախնդիրը այսօր մեր հայությունը, հասարակությունը, լա դարակիր, լա ընդհանրապես հայ ասկը, ճիշտ ձևով մոտենանք մեր մեզ վերապերող, մեր արժանապատվության վերապերող հարցերը, ճիշտ ձևով տնենք սեղանի վրա, մեր հասարակության առջև, և հրավիրենք մեր ազգի զավակները, որ մեր հետ միասին, այստեղ չկա պատասխանատուներ և հետևորդներ, մեր բոլորին իրավունքն է, հարազատներ։ Մենք իրար հետ, եթե ճշմարիտ և անգեղծ, սրտպած իրականությունները լավով և վատով սեղանի վրա չտնենք, այսօր ճիշտ ձևով չքննարկենք, և ստայնեմ, ճիշտ ձևով հաջորդ քայլերը միասին չորոշենք, մենք ոչ մեկտեղ չենք կրնար հասնել, մենք ինքզինքնից կխապենք, մեկը չի կրնար ուրիշին խապել, այսօր դարբեր ժամանակ է, այսօր դարբեր տարաշրջան է, այսօր մեկը չի կրնար մեկումը խապել, միան ինքզինքը կրնա խապել, և խապկանքով ինչ-որ հեղինակություններ, ինչ-որ դիդղոսներ, բաներ մեր ուսերուն շարենք, ոչ ոքի չենք դպավորեր և ոչ մեկտեղ չենք հասնիր։ Ուրեմն, շատ կարևոր նկատողություն ես այսօր պիտի գիսեմ ձեր հետ, հոգդեմպեր 21-2017-ին Հայաստանի Հանրապետության նախագահ բարոն Սերժ Սարգսյանը հայտարարեց, որ 2018-ը շատ կարևոր դարի մնի Հայաստանի Հանրապետության համար, դեղի պիտի ունենան 3 շատ կարևոր միջոցառումներ։ Նշեց ֆրանկոֆոնի համակումարը, որ դեղի պիտի ունենա Երևանի մեջ, պիտի մասնակցին 50 և ավելի պետություններ, պետություններու ներկայացուցիչներ, նախագահներով, իսկ երկրորդը Երևանի 2800 ամյակն է, կշնորավորեմ հիմա կվնե բոլոր մեր հայասկի զավակներուն, Երևանը մեր բարձանքի, մեր հբարդության, մեր արժանապատվության, արժանի մեր մայրաքաղաքն է այսօրվա Հայաստանի Հանրապետության, երկրորդ միջոցառումն է, իսկ երրորդը ես փառացի պիտի ասեմ, մայիսյան հաղթանակներու 100 ամյակ։ Պարոն Սերժ Սարգսյանը չսավ անկախության 100 ամյակ, ասավ մայիսյան հաղթանակներու 100 ամյակ, չմոռնանք, որ Սարդարապատը մայիսին էր։ Եվ հենց այդ նպատակով Հայաստանի Հանրապետությունը նույնպես կորոշե, որ այդ մայիսյան հաղթանակներու միջոցառումներուն միջոցառումները պիտի կլխավոր է Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարար պարոն Վիգեն Սարգսյանը։
Պաշտպանության նախարարը, այսինքն այդ միջոցառումները ունին ռազմական փոխանցագություն, այսինքն կմատնանշեն Սարդարաբադին, և ոչ թե հայկական առաջին պետականության, առաջին անկախության, առաջին հանրապետության, չէ, եթե այդպես լար, պարոն նախագահը ինքը պիտի գլխավորեր։ Եվ որ պաշտպանության նախարարը կորոշվի, որ պիտի գլխավորի, ուրեմն միջոցառումները նկատված են պաշտոնապես իբր ռազմական բնույթ ունեցող հաղթանակներու միջոցառում և հարյուրամյակ։ Հարազատներ, պիտի անգեղծ լինենք, պիտի պատասխանատու ձևով մոտենանք հարցերուն, և պիտի բառերը ճիշտ հասկանանք. Ով ինչ կհայտարարի, ինչպես կհայտարարի, ինչ բառեր կօգտագործի, ճիշտ կարդանք, հարազատներ։ Նորեն գսեմ, մեղադրանքի իմաստով մի առնեք իմ խոսքերը, ոչ այլ թասախոսություն դալու։ Պարզապես ես անգեղծ, որպես հայ ազգի զավակ, ես կոչ կուղեմ իմ հայ ազգի մյուս զավակներուն, իմ եղբայրներուն, քույրերուն, որ բոլորնիս մոտենանք այս իրաբաշտությամբ։ Քիչ մը արթուն լանք, և երևակայական, երազգոտ, ցանգալի այդպես խապուսիկ հայտարարություն կամ մեծ վերնագրերու յետևեն չերթանք, պետությունը մեկ անգամ անկախություն կհռչակի։ Հայաստանի Հանրապետությունը 25 տարի առաջ անկախություն հռչակեց։ Եթե 1918-ին անկախության հարցը լար, երկրորդ անգամ պիտի չի հռչակվեր։ Երկրորդ անգամ պիտի ասվեր, որ այդ առաջին անկախությունը կհաստատենք։ Երկրորդ կետ, Հայաստանի Հանրապետության հռչակագրի մեջ, անկախության հռչակագրի մեջ, ոչ մի նշանակում կա կամ ակնարկ կա ոևէ արևմտյան Հայաստանի կամ այլ հայկական տարածքներու հանդեպ պահանջադիրության ինչ-որ խնդրի։ Ոչ մի ակնարկ։ Սա էլ պետք է, որ շատ սարը սրդով և մտքով մոտենանք։ Կա իրավական գարգավիճակներ, որ պետք է նկատի ունենանք։ Եվ իզուր հետո չկանք, չսենք, ինչու Հայաստանի Հանրապետությունը արևմտյան Հայաստանի հարցերով չսպահվիր։ Կա միջազգային օրենք, արևմտյան Հայաստանի հարցերով պիտի սպահվի արևմտյան Հայաստանի հայերու զավակները, ցեղասպահունտենեն ազատող, փրկվող, քաղաքականություն տեսնող այդ սերունդի այսօրվա թորները և ձորերը։ Իրենք են դուժողները, և այսօր միջազգային օրենքը իրենց իրավունքները բավականին կխթանեն, ունենք մարդկանց իրավունքները, ունենք բնիկ ժողովուրդներու իրավունքները, ունենք ընդհանրապես մագի սահմանադրությունը կամ ներքին գաղանադրությունը, առավել իհարկե միջազգային թաշնակրերու, իրավարար վճիռներու և դեկրետներու, և գիլիկյո անկախության հռչակագրին իհարկե, որ կուզեմ քիչ մնալ գիլիկյո անդրադառնալ։ Բայց ամփոփելով մայիս 28-ի հարցը, հարազատներ, մենք պիտի պահպանենք մեր յուրաքանչյուր հայկական հողի վրա մեր ունեցած ինքնիշխանությունը։ Այն սանտիմետր քառակուսի վրա, որ գա հայկական ինքնիշխանություն, հայկական ճակատագրի որոշման իրավունք, այդ սանտիմետր քառակուսին պիտի պահպանենք բոլորնիս, և պիտի հզորացնենք, պիտի աջակցենք առանց մոռանալու մույս իրավունքները։ Ես չեմ գիտեր, ով մցուցած է մեր հայության մտքի մեջ, որ արևմտյան Հայաստանի յետևեն երթալու տեղ զորացնենք Հայաստանի Հանրապետությունը։ Ով դրավ այս երկընտրանքը մեր ժողովրդին առջև, ով ունի այդ իրավունքը։ Ինչու մենք չենք կրնար արևմտյան Հայաստանի իրավունքները պաշտպանել և աջակցենք Հայաստանի Հանրապետության մեր ամբողջ ուժով, նյութաբես, փարոյաբես, մշակութային օրեն, քաղաքական օրեն, թիվանագիտական օրեն, ամեն ինչով, որ կարող ենք արևմտյան Հայաստանի հայերս աջակցելու
պարկավաջելու, հզորացնելու Հայաստանի Հանրապետությունը մենք չենք զլանար և բիդի չի զլանանք, բայց երբեք բիդի չի մորանանք արևմտյան Հայաստանի հանդեպ մեր ունեցած իրավունքները և մինչև վերջ, մինչև վերագանքնում, մինչև ազատագրում և մինչև բոլոր փոխհատուցումները չստանանք, մենք պիտի չի թաթրինք արևմտյան Հայաստանի իրավունքները հետապնդելը։ Եվ երկու գործունեությունները մեկը մյուսին չի խոչընդոտեր։ Եթե հայ ենք, երկուքը միասին պիտի աշխատենք, երկու կողմերով։ Գպավե տարածենք այսպիսի խեղաթյուրված և ապագողմնորոշիչ միտկերով և առաջարկներով։ Անսյալ հաղորդումին ըսի որ գան, որոնք ոմանք, ովքեր արևմտյան Հայաստանի իրավունքներու մասին հագը խոսին և գաշխադին հաստադել, բայց նպատակը լրիվ ուրիշ բան է, ոչ թե վերագանքնել արևմտյան Հայաստանը, այլ վաճառքի դալ կամ վարձով դալ։ Ուրեմն հարազատներ պիտի իմանանք, որ գա երկու ուղղություն հայկական քաղաքական դաշտի վրա։ Այսօր հայկական քաղաքական դաշտը թիմագազերծված է։ Չգան այլ թատերախաղեր, չգան այլևս ծևանալ, մեկ բան խոսիլ և ուրիշ բան ընել։ Գա երկու հոսանք, գա մեկ հոսանք, որ գծկտի հայկական բոլոր իրավունքները վերագանքնել, արևմտյանով, արևելյանով, աջով, ցախով, Գիլիգյան միջայլոց արևմտյան Հայաստան կնկատվի, բոլոր հայկական պատմական տարածաշրջաններու ազատագրումը և պետականության հաստատումը բոլոր մեր տարածքներու վրա, կա այս ուղղությունը անգերց, ասկային քերակույն շահերը պաշտպանող, պահպանող և նույն աչքով նայող բոլոր հայկական տարածքներու և ժողովրդի փաղաթրիչներուն, և գա ուրիշ մեկ հոսանք, որ այսպես կոչված կբավարարվի Գովգասյան ծրագրով, թող բավարարվի, կհարկենք իրենց կողմնորոշումը, բայց թող աշխատին այդ ծրագրի մեջ, չխոչընդոտեն արևմտյան Հայաստանի իրավունքներու պաշտպանության գործընթացը։ Կա այդ երկրորդ հոսանքն էլ, որ գսե մենք իրապաշտենք, գա Հայաստանի Հանրապետություն, Արցախ, Նախիջևան, լավագույն բարակային, եթե արկ ու վաճառքը լավ ձևով աշխատինք, Գարս և Արդահան, եթե ոչ, կոնե Անի և Արարատ, այս կանը բավարար է։ Այդ ձեր իրավունքն է, այդպես մտածեք, մեր իրավունքներուն մի մոտենակ, աշխատեցեք, այո, եթե այդ ուղությամբ կրնակ Գարս ու Արդահանը վերցնել, Նախիջևանը վերցնել, հալալլա, կարող է, որ մենք անհանգիստ լինենք կամ ինչ-որ թշկոհենք, բայց եթե այդ վերցնելիքներու թիմաց պիտի վճարեք արևմտյան Հայաստանի իրավունքները, այդ ձեզ թվում է, ձեզ թուլադրող չի գա հարազատներ, եկեք եղբոր բես, հարազատներու բես, պատասխանադու ձևով մոտենանք մեր ասկային հարցերուն, եթե դուք կցանկանաք աշխատիլ այդ ծրագրի վրա միայն, մենք ձեզ աչագից կլանք միայն, մենք ձեզ թեմ չեն գլար, բայց հայ դարարեցեք ձեր ծրագիրը և աշխատեցեք այդ ծրագրի վրա և մենք ձեզ գոգնենք, ձեզ գողակից կլանք, քանի որ մենք կհամարենք, որ սայալ հայկական հողիմը մեկ ավելի մասիմը ազատագրման ուղությամբ տարվող աշխատանք մնի։ Բայց այդ ձեր աշխատանքը դարեք ձեր հիմքերով, հնարեցեք այն հիմքերը, որ գաբահովեն այդ ծրագրի իրականացումը, ոչ թե արևմտյան Հայաստանի վաճառքով և վարձակալությամբ։ Այդ արդեն ազգային աշխատանք չէ։ Ուրեմն, այսպես երբ որ ընդհանուր պատկերը հստակ կլա, կիմանանք, թե ինչքանով 2018-ն ինչի հարյուրամյակ մենք կրնանք նշել, այո, հաղթանակի
Սարդարապատի հայրամյակը, մեր բոլորին սրդին հարազատ հաղթանակը եւ Երանի 100 հատ այդպես հաղթանակները լան եւ բոլորը նշենք, բայց եթե 100 հատ չգան, չի նշանակեր, որ ուրիշ հաղթանակներ չգան։ Չմոռնակ, որ Գիլիգյան ազատագրված էր 1918-ի սեպտեմբերին, 1919-ին լրիվ հայկական տարածք էր եւ արդեն սկսած էր հայությունը վերադառնալ, այնտեղ կոյացած էին 250,000 բնակիչներ, 1920-ի օգոստոսի 4-ին հրճակվեցավ Գիլիկիո անկախությունը Ֆրանսայի հովանավորությամբ, եւ երբ որ գսենք Ֆրանսայի հովանավորությամբ, ուրեմն այդտեղ անպայմանորեն գան Անգլիո համացայնությունը եւ Ռուսաստանի, քան որ Ֆրանսա, Անգլիա եւ Ռուսաստան Triple Entente անդամներ էին։ Մեկ կողմը չէր գրնար միջազգային ինչ որ գեցված որոշել առանց մյուս երկու կողմերու համացայնության։ Եվ նայեցեք, Արևմտյան Հայաստանի իրավունքներու թեմ աշխատող կողմերը, ըլլա հայկական, ըլլա ոչ հայկական, իմանալով, որ դարակիր հայության մեծամասնությունը, ասենք 70%-ը գիլիգյո հայերեն, այնտեղցի, մարաշցի, զեյթունցի, ադանացի եւ այլն, գխաղան այս նուրբ թելի վրա, ամոթալի իհարկե խաղը, գսեն Արևմտյան Հայաստանի կառավարական ասպետական կառույցները, որ հիմա Գաշխադին Ուդրո Վիլսոնի իրավարար վճիրի ուղությամբ Սևրի Տաշնարի, այդտեղ գիլիգյա չկա։ Եվ ոչ տեղյակ հայ անհատը, դարակիր հայ անհատը, բահմը պիտի գնա ասե, հա, չկա գիլիգյա, իրենք կխոսին Ուդրո Վիլսոնի մասին, Սևրի մասին, սխալ է, հարազատներ։ Նորեն զգուշանանք եւ ուշադրություն տանք թվականներուն։ Երբ Սևրի Տաշնակիրը ստորագրվեցավ 4 օգոստոս, ներողություն, 10 օգոստոս 1920-ին, 6 օր առաջ, 4 օգոստոս 1920-ին արդեն Գիլիգյո հրճակակիրը լույս տեսավ, այսինքն Գիլիգյան ազատագրված էր, ադոր համար Սևրի մեջ չեր մտած, իմաստ չուներ, Գիլիգյան գար, հայկական լեգիոնը ազատագրած էր Գիլիգյան եւ արդեն դարձած էր Գիլիգյան հայկական տարածք, այլ ինչ Սևրի մեջ Գիլիգյո մասին խոսվեցվեր։ Հետևաբար իրավարար վճրի թիմումը, որ ներկայացվեցավ Ուդրո Վիլսոնին, Գիլիգյան մեջը չէր ներառված, քանի որ Գիլիգյան գար եւ գմնար Ուդրո Վիլսոնի սահմանը։ Գտեսնեք ուրեմն, գխաղան այդ նրբություններու վրա, ինչու գուզեք մեր դարակիր հայերուն, որոնք դերերն են, իսկական եւ վերջնական ու միակ դերերն են Արևմտյան Հայաստանի եւ Գիլիգյո իրավունքներուն, գուզեք հուսահատեցնել, գուզեք հավատքը գործընցնել, որ իրենք կռնան դիրապետել անգամ միևս իրենց իրավունքներուն։ Նաև գսեն, լավ, Գիլիգյան մեկ կողմ, Ուդրո Վիլսոնի տարածքը մյուս կողմ, Մեչերնին գապ չգա, փրչիկ-փրչիկ, չէ։ Ով գրնա այսօր բերել ցույց տալ, թե Գիլիգյո սահմանները ինչքան են, որտեղ են, ուր են։ Չգա։ Լավագույն բարակային ֆրանսական դոկումենտներում մեջ Գիլիգյո սահմանները գնշվին այս ձևով. 4 վիլայետները, Գիլիգյո եւ հարագից տարածքները։ Մինչև ո՞ն են այդ հարագից տարածքները։ Վերևը Սեպաստիան է, չէ՞, որ ուղագի գմիանա Էրզրումին Ուդրո Վիլսոնի տարածքներուն։ Արևելքը Ուրֆան է, Դիքրանագերտն է, մինչև Մուսուլ կգնա հասնել, Խամշլի, Մուսուլ, հարագից տարածքներ են։ Ո՞վ պիտի որոշի։ Մենք պիտի որոշենք։ Եվ որ դեր կգանքնենք Գիլիգյո անկախության հրճակագրին, Անգորայի պայմանագիրը, որ անօրինական է եւ ստորագրված է մեկ պետության, Ֆրանսայի, խախտելով անտանտի օրենքը եւ ազգայնական շարժումին Քեմալ Աթաթուրքի,
պետություն չէր 1921-ին, անգորայի պայմանակրով ոտնագողվեցավ Գիլիգյան։ Հիմա ոտնագողվեցավ, այսինքն մենք գերտանք մեր քորձերուն, գսենք քնած ոտնագողվեցավ, դեռ չենք կանգնել, չէ՞։ Անգորայի պայմանագիրը հարազատներ, իմացեք, որ 99 դարվա ժամկետ ունին, այսինքն կվերջանա 1920-ին, 20-ի հոկտեմբերին, հոկտեմբեր 20-ին, այսինքն ասկե 2 տարի 10 ամիս հետո, 11 ամիս հետո, մենք ներիք չունինք, մինչ այդ, լավ մտածեցեք հարազատներ, մեր իրավունքները բոլորը ուժի մեջ են, դեր կանգնող գուզեն, մենք դեր կգանգնինք, և բոլոր հարազատ հայերը ցանկացած քաղաքական կողմնորոշում ունեցող, եթե իսկական հավատք ունին, անգամ միևս մեր ամբողջական Հայաստանը վերականգնելու, թող լուրջ մտածեն, պատասխանատուցևով մտածեն, վերլուծողական թվականներուն զգուշը լալով, անվանումներուն զգուշը լալով մտածեն և գրնան միանալ մեր ճանկերուն, մեր աշխատանքներուն, ամեն մեկը իր դիրքերեն, ամեն մեկը իր սպաղեցուցած պաշտոնեն։ Մտածենք, կրեցեք, հարցուցեք, պատասխանենք, մենք բոլորնից դեր կանգնենք մեր իրավունքներուն։ Մինչև կալ հանդիպում, ձեզ կողջունեմ, սիրելի հայրենակիցներ։